Ավելի դրսևորում եմ։ Խնդրում եմ հրավիրեք դեպարտամենտի ղեկավարի եւ խոսնակի, ուր է խոսնակը։ Խոսնակը զանգել չեք պատասխանում Արավոտյան, խնդրում եմ իրեք հրավիրեք։ Ուր է պարոն Հարությունյան, կանչեք։ Դեպարտամենտի ղեկավարին կանչեք, թող ինքը մեզ բոլորի սուղեցի դարի։ Չէ, բայց ո՞նց ալի ու՞մ էլ որ մյուս նախորդ նիստերին տեղ լինում է, այսօր ինչ որ մի հատ առանձին։ Ոչ, եսի կոնկրետ մեր մասնագիտական գործունեությունը սահմանափակելու հերթական դրսևորումն է, այսինքն մենք իրավունք ենք անգամ որոշումը, դատավորների հիազոտությունների դատարկելու որոշումը կենթանի գտնվել դարիճում ու դա հրապարակել։ Սրանից ավել բան ումից հավաքելու բացակին դատարան։ Այսօր եւի տոմսեր ավելի շատ են ծախսել, տեղ չկա։ Ուրեմն բոյկոտ եք ու բացանակ վերել։ Կանչեք դեպարտամենտի ղեկավարին։